Եթերում լուրերի թողարկումն է, ես Մերի Դանիելյանն եմ, բարև ձեզ։ Պաշտպանության նախարարության վարժական հավաքի զորակոչված անձ է ձերբակալվել մի քանի պահեստազորայինների դանակահարության գործով։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Վարդենիսի զորամասում զինծառայողների միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որն ավարտվել է 3 անձի դանակահարությամբ։ Վնասվածք ստացած պահեստազորայինների կյանքին վտանգ չի սպառնում։ Նրանք գտնվում են հոսպիտալի բուժանձնակազմի հսկողության տակ։ Քննչական կոմիտեից հայտնում են, թե ձեռնարկվում են միջոցներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Վրաստանից Հայաստան եկող գազային խողովակաշարի 5,5 կիլոմետրանոց հատվածը Հայաստանի խնդրանքով կտեղափոխվի։ Վրացական ԶԼՄ-ները հայտնում են, որ դիմումն արդեն ներկայացվել է Վրաստանի բնական պաշարների նախարարությանը։ Ըստ փաստաթղթերի խողովակաշարի հայկական հատվածը գտնվում է վրաց-հայ-ադրբեջանական սահմանային գոտում, որը ականապատվել է 90-ականներին։ Հիմնավորման մեջ նշվում է, թե եռակողմ միջպետական համաձայնագրի հիման վրա որոշվել է գազատարի նշված խնդրահարույց հատվածը հանել ականապատ գոտուց եւ անվտանգ հեռավորության վրա կառուցել նոր գազատար։ Խողովակաշարը կտեղափոխվի մի քանի կիլոմետր եւ կմիանա հայկական կողմի կառուցած նոր հատվածին։ Հավելեն, Վրաստանից եկող գազատարը Հայաստան բնական գազի մատակարարման հիմնական ուղիներից մեկն է։ Հայաստանը Ռուսաստանից գազ է ստանում Վրաստանի տարանցիկ ենթակառուցվածքների միջոցով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտպանության ոլորտի համագործակցությանը վերաբերող հարցեր է քննարկել Ֆրանսիայի նախագահի ռազմական գծով խորհրդական հատուկ ռազմական շտաբի ղեկավար բանակի գեներալ Վենսան Ժիրոյի հետ։ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ Պապիկյանը Ֆրանսիա կատարած այցի ժամանակ Ֆրանսիայի միջազգային ձեռնարկությունների շարժում կազմակերպությունում հանդիպել է նաև պաշտպանական ոլորտի ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Քննարկել են հայկական եւ ֆրանսիական ռազմական արդյունաբերության ձեռնարկությունների միջև համագործակցությանն առնչվող հարցեր։ Կապանում առատ տեղումներից հետո հեղեղումներ են, տեղեկություններ կային, որ ողջի գետը դուրս է եկել ափերից։ Փրկարար ծառայությունից սակայն պարզաբանել են, որ ոչ թե գետն է վարարել, այլ Արզումանյան փողոցում հորդառատ անձրևների հետևանքով փլուզվել է սելավատարի պատնեշը, ինչի հետևանքով ջրաբերուկները տարածվել են ավտոճանապարհին, կան արգելափակված ավտոմեքենաներ։ Հորդառատ անձրևների հետևանքով Սյունիքում գետերի մակարդակը բարձրացել է, ճանապարհներին առաջացել են քարաթափումներ եւ այլ խոչընդոտներ։ Մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը Facebook-յան էջում հորդորել է հեռու մնալ գետամերձ տարածքներից, չմոտենալ վարարած գետերին, ճանապարհներին լինել առավել ուշադիր։ Ճանապարհային դեպարտամենտից հայտնել են, որ ճանապարհները սպասարկող կազմակերպություններն ուժեղացված ռեժիմով իրականացնում են մաքրման եւ ճանապարհների անցանելիության ապահովման աշխատանքներ։ Հիդրոօթերևութաբանության եւ մոնիտորինգի կենտրոնն ավելի վաղ զգուշացրել էր, որ Հայաստանի գետերում սպասվում է ջրի ելքերի մեծացում։ Փառահեղ արդյունքներ ունենք մարզաշխարհում։ Առաջին անգամ Հայաստանը ներկայացնող սպորտային զույգը հայտնվել է աշխարհի գեղասահքի առաջնության լավագույն տասնյակում։ Գեղասահքի ֆեդերացիան արձանագրում է, որ Կարինա Ակոպովան եւ Նիկիտա Ռախմանինը բարձր մակարդակով են արձանագրել այս նշանակալի հաջողությունը։ Կարճ ու ազատ ծրագրերի հանրագումարում Ակոպովան ու Ռախմանինը հավաքել են 190.46 միավոր։ Կարճ ծրագրից հետո եւս նրանք 8-րդն էին։ Այս արդյունքով սպորտային զույգը ճանապարհ բացեց հաջորդ աշխարհի առաջնությունում եւս մեկ զույգի մասնակցության համար, ինչպես նաև նվաճեց մեծահասակների աշխարհի գավաթի 2 ուղեգիր, որի իրավունքը շնորհում է միայն միջազգային սահքի միությունը։ Եվս մեկ հաղթանակ, հայ գրոսմայստեր Հայկ Մարտիրոսյանը դարձել է Տաշքենդում անցկացված շախմատի միջազգային մրցաշարի հաղթող։ 10 տուրերի ընթացքում հայ շախմատիստը տարել է 5 հաղթանակ եւ 5 պարտիա ավարտել ոչ ոքի, չկրելով ոչ մի պարտություն։ Մարտիրոսյանը վաստակել է 7,5 միավոր, կիսելով առաջին, երկրորդ տեղերը ռուս գրոսմայստեր Արտյոմ Ուսկովի հետ։ Լրացուցիչ ցուցանիշներով առաջինն է ճանաչվել Մարտիրոսյանը։ Այսքանը կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։